Սա իմ շատ սիրելի դերասան Ժան Ռենոյի խոսքերն է, որն ասում է, չի կարելի վերադառնալ դավաճանների մոտ, չի կարելի, կծեք ձեր ձեռքերը, հողը ծամեք, բայց մի վերադարձեք այնտեղ, որտեղ ձեզ արդեն երբևէ դավաճանել են։ Ես էլ որ տեսա, կարծես հենց այսօրվա համար ասածներ էր։ Արցախցին եւ հայաստանցի ոչ մարդիկ չեն կարողանում այս պարզ ճշմարտությունը մարսել ու հասկանալ։ Իրենց թվում է, որ մի անգամ, կամ ասենք, պարբերաբար իրենց դավաճանածները մի օր, մի ինչ-որ հրաշքով պիտի այլևս իրենց չդավաճանեին, ու կարելի է իրենց վրա հույս դնել, այնքան ժամանակ հույս դնել, որ գալ հասնել հյուծվածության աստիճանի, որտեղ այսօր Արցախի Հանրապետությունը, Արցախը, ոչ միայն ժողովուրդն է հյուծված, այսքան ուշագնացություններ, որ տեսում ենք, այս մահացություններ, որ շատացել է, այլ ամբողջ պետությունն է հյուծված, եթե հանրային տրանսպորտ չի աշխատում, նշանակում է, չկա այլ պետություն, այսինքն թուրքը կարող է քայլելով, ինքը վարելիք ունի, վարելիքի խնդիր չունի, քայլելով, մաս-մաս գրավելով, կոտրելով գա, ու Արցախի այս գլխից այն մյուս գլուխը ոչ ոք չի կարող հասնել օգնության մի պարզ պատճառով. Վարելիք չկա։ Ու այնպեսի մի բան չէր, որ հենց նոր իմացան, որ վարելիք չի լինելու, հենց նոր իմացան, որ այլևս սնունդ չի լինելու, որ սովիետ մատնվելու բնակչությունը, որ քեզ դավաճանածը էլի է դավաճանելու, ու նույնիսկ եթե ստիպված ես լինելու հողը ուտելու, բայց իրա մոտ մի վերադարձիր, այս հասարակ բանաձևը չաշխատեց, չեն ուզում հասկանալ մեր ընկերները, չեն ուզում հասկանալ մեր ընկերները, որ Արայիկ Հարությունյանը, կից բոլորին եմ ասում, կից Վիտո գեներալներ, մինչև Նիկոլ Փաշինյան հայաստանյան գեներալներ, եւ ամբողջ քաղաքական դաշտը, սև, սպիտակ, որ բոլորը նույն բանն են անում, նրանք 44 օրյա պատերազմը չեն կազմակերպել նրա համար, որ այսօր ձեզ փրկեն, սա դժվար է հասկանալը։ Ես անցած եթերի ժամանակ ասեցի, որ այդ ամբողջին, որ ես շեշտեցի, հա, այդ Նիկոլ Արայիկ կից գեներալներ ու դավաճանական ամբողջ Արցախ, Հայաստան, ազգային ժողով, պետական կառույցներ եւ այլն, ԱԾՊ, այնտեղ բոլորը, որոնք պայմանավորված եւ դիտավորյալ չեն տալե սպանե ժողովրդին, որ այսօր ձեզ փրկեն, հասկանում եք, իրանց համար երկու տարբերակ կա, կամ Հայաստանն ու Արցախը դադարում են գոյություն ունենալ որպես պետություն, եւ իրանք շարունակում են հանգիստ ապրել ինչ որ տեղ, եթե իհարկե թուրքը իրենց խնայի, որի վրա շատ կասկածում են, կամ եթե լինելու է Հայաստան եւ Արցախ միասին, նշանակում է բոլորը դատվելու են, չէ՞, բոլորը գալու են կանգնեն դամոգլյան սրի տակ, գիլյոտինի տակ։ Ես բացատրում եմ նորից, որ այս մարդկանց խնդիրը երբևէ չի եղել Արցախը փրկել կամ Հայաստանը փրկել, սրանց նպատակը եւ Արցախը եւ Հայաստանը տոտալ ոչնչացնելն է, որ իրենց ոչ մի կառույց չկարողանա պատասխանատվության ենթարկել, ու այսօր տեսնում ենք, որ 7 ամիս շրջապակման մեջ պահելու արդյունքում Հայաստան այսօր Արցախում ասում են, մենք արդեն տեղաշարժվել չեն կարող, արդեն լեգիտիմ արդարացում ունեն, օրինակ ինչու Թուրքի հետ այսօր սահմանամերձ գյուղում, եւ Թուրքը սկսի կոտորել, Ստեփանակերտից կամ այլ տեղերից օգնություն չեն կարող գնալ, օգնության նախ այդ մարդիկ են հյուծված էլ չեն կարող, շարժվեն, երկրորդել կներեք, վարելիք չկա, հասկանում եք, որ սանք դիտավորյալ երկիրը տանում են սպանելու, ու ես սա մասին օր չկա, որ անգա, ոչ խոսեմ, ես արդեն իմ ասելուց եմ հոգնել,